Երեկ-երեկ օյան արևելյան գործընկերության երկրների արտաքին գործերի նախարարները հանդիպեցին Բրյուսելում քննարկելու հարաբերությունները Եվրամիության հետ եւ հաջորդ տարի Ռիգայում կայանալիք արևելյան գործընկերության գագաթաժողովի հետ կապված անելիքները։ Հանդիպումն ընթացավ Եվրամիության արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Քեթրին Էշթոնի եւ հարավարության եւ ընդլայնման հարցերով հանձնակատար Ստեֆան Ֆյուլեի գլխավորությամբ։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Էդվարդ Նալբանդյանը, ով նույնպես մասնակցում էր գործնախարարների հանդիպմանը, իր ելույթում հայտարարեց, որ պաշտոնական Երևանը ցանկանում է զարգացնել Եվրամիության հետ գործընկերությունը, հիմնվելով վերջին տարիներին համատեղ ձեռքբերված արդյունքների եւ առաջընթացի վրա։ Ըստ Հայաստանի արտաքին գործերի նախարարության հաղորդագրության, իր ելույթում Նալբանդյանն անդրադարձել է նաեւ Ղարաբաղյան հիմնահարցի կարգավորման գործընթացին։ Ըստ Նալբանդյանի, Ղարաբաղյան հիմնահարցը խաղաղ լուծելու քաղաքական կամք Ադրբեջանում չկա։ Մենք լիովին համամիտ ենք, որ ժողովուրդներին պետք է պատրաստել խաղաղության եւ ոչ թե պատերազմի։ Ցավոք Ադրբեջանը լիովին հակառակն է անում՝ իրազմատենչ եւ սադրիչ ռետորաբանությամբ, անհանդուրժողականության եւ ատելության քարոզով, որը Արցախի հետ շփման գծին եւ Հայաստանի հետ սահմանին հանգեցնում է տարածաշրջանում լարվածության եւ իրավիճակի սերման մեջբերման ավարտ։ Իր հերթին Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովն էլ ըստ հրապարակված ելույթի անդրադարձել է Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում արտադրված ապրանքների արտահանմանը եվրոպական շուկա, գրավյալ տարածքներում տնտեսական գործունեության ծավալումն ու արտադրանքի արտահանումը հակասում է առևտրի համաշխարհային կազմակերպության կանոններին, վրդովել է Մամեդյարովն ու կոչ արել Եվրամիությանը քայլեր ձեռնարկել այս ուղղությամբ։ Հիշեցնենք, երեկ Բրյուսելում Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հետ հանդիպել են ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահներ Իգոր Պոպովը, Ջեյմս Ուորլիքը, Պիեր Անջոն եւ ԵԱՀԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկը։ Հայաստանի արտգործնախարարության տարածած հաղորդագրության համաձայն Էդվարդ Նալբանդյանը միջնորդների ուշադրությունն է հրավիրել Վերջին շաբաթների ընթացքում Ադրբեջանի կողմից հնչող ռազմատենչ հռետորաբանության, մարդկային զոհերի պատճառ դարձած հրադադարի ռեժիմի խախտումների եւ դիվերսիոն գործունեության ակտիվացման վրա։ Համանախագահները առանձին հանդիպում են ունեցել նաեւ Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովի հետ։ Միջնորդներն այսօր Վիեննայում են եւ ավելի ուշ հանդես կգան բռնության վերջին դեպքերի հետ կապված հայտարարությամբ։